Բարևձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստան հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն այսօրվա ծրագիրն է։ Սեպտեմբերի 18-ին Արևմտյան Հայաստան Հանրապետության ազգային ժողովին հերթական նիստն է իլյալ։ Վանա լճում ռվացող պատկերը սայտերում սկանդալ է դառնալ։ Համաշխարհային հայկական գագաթնաժողովի մասնակիցներն 16 կլոր ցեղաների կողքի քննարկալ նաև հայկական ինքնության մշակույթի ու բրենդի նարատիվն է։ Արևմտյան Հայաստանը խոխեր Քհովնանյան եղբայրն է։ Արցախցի ընտանիքի դժվարությունը տեղահանությունը յետը մի տարի անկայունությունն ու ապագայի անորոշություն։ Արցախին անկում մեր կյանքի օրոք իլյաց ամենամեծ ողբերգությունն է Ավետիք Չալաբյան։ Քոփաուտ 29-ը Քոփ29-ի դեմ կաղնող համաշխարհային արշավավերի նպատակը Ադրբեջանը իսկական գործելաձևը բացահայտելն է։ Հայրենիք։ Նիստի նորակարգը ներկայացրել Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Տիկինելի Հարությունյանը։ Նորակարգի պերվի հատվածում քննարկվել Արևմտյան Հայաստանի Հանրապետության պաշտոնական միջոցառումներին սեպտեմբերյան ցանկին իրականացված միջոցառումն է։ Սեպտեմբերի 14-ին տեղի ունեցել Արևմտյան Հայաստանի Հանրապետության հետազոտության երկրորդ գավաթին պետման արարողությունը պետության 600 պաշտոնյաների մասնակցությամբ։ Սեպտեմբերի 15-ին Անահիտ Դիցուհու անվան գիտաժողովն իլյալ վերը հերարձակվել նաև Արցանց Զում հավելվածի միջոցով։ Սեպտեմբերյան միջոցառումների շարքը պիտի եզրափակվի սեպտեմբերի 26-ին նախատեսված ևս մի հատ միջոցառման վերը նույնպես հերարձակվելու ազումով։ Նիստին ավարտին քննարկվել մի շարք ընթացիկ ու կարևոր հարցեր կապված Արևմտյան Հայաստանի Հանրապետության գործնեությանն հետ։ Սոցիալական ցանցերում մեծ տարածում աճալ Վանալճի աղթամար կղզուց հրապարակված տեսանյութը, շտեղ ըրվացող պատկերը մեծ աղմուկապի ցրցրալ հատկապես թորկ օկտատերերի շրջանում։ Նշենք, վեր Վանալճի աղթամար կղզում մասի մի հատ լեգենդա քինամ, ըստ վերին ընդդեղ վիթխարի չափեր ունեցող հրեշա ապրում։ Այն օկտատերը վեր հրապարակալա էս վիդեո, նույնպես այդ մասին է պատմում մխելա օկտատեր այդ կիսվալն այդ վիդեոյապ, ոմանք պնդումը վեր յուրանքել ընտսալ Վանալճի հրեշին։ Մարդիկ էս լեգենդի շուրջ բաժանվալն երկու խմբի, մի քանիսը հավատումը վեր հրեշը գոյություն ունե, մի քանիսն էլ պնդում են վերտա պրոստը լեգենդա է։ Չնայած սա հետազոտություններին հրեշի գոյության կամ հերկման փաստը հալամապա ցուցված չի։ Երևան սկսվելու համաշխարհային հայկական երկրորդ գագաթնաժողովը կազմակերպված Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի Գրասենյակի կողմից։ Գագաթնաժողովին պերվի օրվա վախտը անցկացվել է երկու պանելային իսկ ու 9 քննարկում նվիրված անվտանգության ու խաղաղության թեմային։ Քննարկումների շրջանակում ուշադրության կենտրոնը մնել է Արևելյան Հայաստանի անվտանգության, Արցախատեղահանված հայերի իրավունքների պաշտպանությունը, լոբինգը, հանրային դիվանագիտությունը, տեղեկատվական անվտանգությունը։ Գագաթնաժողովի մասնակիցներն դիտարկան հայկական ինքնության ու մշակույթի վերա բերյալ թեման են փորձել վերանայել կարծրատիպերը։ Օրվա ավարտին տեղի ունեցել Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի հատուկ կոնցերտը։ Ժիրայր Գևորգ Հրայր ու Վահագն Հովնանյանն են 1959 թվականին ստեղծալուն Հովնանյան եղբայրներ կորպորացիան վերահայտնի բարձր որակի բնակարանների շինարարությամբ։ Ծնվելով Իրաքի Քիրքուր քաղաքում ու 1940 թվականին ներգաղթելով ԱՄՆ, եղբայրն հայերի դեմ իրականացված ցեղասպանության վերապրածների զավակներն են ու ծագումնին Սեբաստիա ու Մալաթիա քաղաքներից։ Գևորգ Հովնանյանի Հովնանյան Enterprise-ը ԱՄՆ-ում տների շինարարության ոլորտի խոշորագույններից մինն է, իսկ Հրայր Հովնանյանը տարեցների բնակելի թաղամասերի նախագծման առաջատար դառնա։ Հովնանյան աղբերքը Հայաստան Վահագնի թաղամասով ամերիկյան ոճի արվարձաններին զարգացնում։ Արցախցի Արտակ Վարդանյանը յուրան 4 խոխորցուն հետ մի տարի է պայքարում բնակարանային ու առօրյա դժվարությունների դեմ ապրելա Վարդավ քաղաք Աբովյանում։ Յուրան կնեգ նարինեն 2023 թվականի սեպտեմբերին Ստեփանակերտում տեղի ունեցած պայթյունին վախտը զոհվալա։ Մհենգ Արտակը մենակ խնամայրա խոխորցը ամսական 50,000 դրամ պետական աջակցություն ստանալա վերը խրեգյա յուրան ծախսերը հոգալի հետի։ Հայաստանի կառավարությունը հայտարարա բնակարանային աջակցության ծրագիր 25,000 ընտանիքների հետի, բայց Վարդանյանեն ստացած 18 միլիոն դրամը կարում չեն ծախսին, որպեսզի տոնարդին։ Ծրագիրը դանդաղ է իրականանում, իսկ դիմումն են հալամշակման փուլումն։ Արտակը քաղցրությամբ հիշում է հայրենի Սզնեք Շենը, շտեղ զբաղվել իսալյալ գյուղատնտեսությամբ ու մեղվապահությամբ։ 2020 թվականի պատերազմանը ետը Ստեփանակերտ շարունակալ է մեղվապահությամբ զբաղվել, բայց մհենգ առանց կնգանը յուրան գլխավոր մտահոգությունը կայուն տոն ճարելն է։ Արտակը հույսոն է ետեռնալ յուրան գործին, բայց դժվարությամբ համատեղում է խոխորց խնամքն է գործանելը։ Ավետիք Չալաբյանը հայակվել նախաձեռնության Facebook-յան գրառման մեջին անդրադառնում է Արցախի ողբերգական անկմանը։ 2022 թվականի դեկտեմբերի 10-ից հետո Ադրբեջանը կապալա Շուշի ճանապարհը սկսելով Արցախի երկար շրջափակում նահարձակումը։ Չնայած Արցախյան բանակի դիմադրությանը ուժերը անհավասարնել է ու Արցախը բոլորից լքված հանձնվալա, Չալաբյանը ստացվում է որպես մեծագույն ողբերգություն ու զգուշացնում է. «Մեր մեղքերից զդվելի, ապաշխարելի, առողջանալի, որպես ազգ կպրելի ու թեզա ուժ գտնելի, այլապես էս գիշատից միջ
միջավայրում մունք որպես ազգ ապագա չունենք ու Արցախանը տեղ ունեցած ողբերգությունը վաղ թե ուշ մզնհետ էր պատահելու։ Իրան հետի Արցախավերածնունդը ու հզոր Հայաստանի ստեղծումը հայության պարտքն է։ Միավորված ազգերի կազմակերպության հովանուներքու անցկացվող COP 29 համաժողովը նպատակոն է քննարկել կենսոլորտի փոփոխության ու աղտոտման հարցերը վերազդումը կլիմային երան։ Ժողովը համախմբում է մոտ 200 երկրի ներկայացուցիչների ու վեր օյզմում պայքարեն շրջակա միջավայրի վատ հարացման դեմ ներարկյալ Ադրբեջանի նավթային աղտոտումը։ Հայաստանի կողմից իրավիճակը հատկապես սանդրա հաշվի առնելով Ադրբեջանի բանակը համագործակցել ավ Թուրքիայի զինվորականներին հետ քիմիական նյութերը կիրառալ ու վնասել Արցախա բնակա միջավայրը։ COP 29-ը նաև հնարավորություն է բացահայտել Ադրբեջանի կառավարության իրական գործունեությունը ու հիշելի 44-օրյա պատերազմի զոհվածներին։ Երևանի իշխանությունների կողմից իրավիճակը անտեսել է նշանցատան վեր արդարության հետ պայքարող ամեն հայ օնե իրավունք հարցնելի արդյոք որևէ այլ երկիր օնե իշխանություն վերը այդքան ակնհայտորեն անտեսմա իրան քաղաքացիներին։ Սիրելի հայրենակիցներ, այսօրվա այդ եսքան ենք նախատեսալ, շնորհակալություն ուշադրության հետ, պնդկացիք։